Կառավարժարանում էին մեկտեղվել ռադիացիոն, քիմիական և կենսաբանական պատրաստության զորատեսակի գործառույթներն ապահովող զինվորականներն ու ոլորտի մասնագետները։ 17 օր ընթացող ճամբարային հավաքի նպատակն էր գործնականում կիրառել զորամասերում ստացած տեսական գիտելիքները։ Ճամբարային հավաքի ընթացքում Հայաստանի և Արցախի զինված ուժերի զորամասերի մասնագետ զինծառայողները տարբեր իրավիճակներ վերարտադրելով ցուցադրում էին իրենց պատրաստությունը և արագ կողմնորոշվելու ունակությունը։ Հավաքի պետ գնդապետ Բորիս Զախարյանն անձամբ ստուգում էր առաջադրանքների ճիշտ կատարումն ու նորմատիվների պահպանումը։ Զորամասերի միջև առողջ մրցակցություն էր սկսվել, բոլորն էլ ձգտում էին անթերի կատարել առաջադրանքները։ Եվ այսպես, առաջին իրավիճակը ռադիացիոն, քիմիական և կենսաբանական նյութերով վարակված տեխնիկայի վնասազերծումն էր։ Փորձառու մասնագետները կարողացան սահմանված ժամանակահատվածում բացազատել հատուկ նշանակության մեքենան և տեխնիկան մաքրել վնասակար նյութերից։ Հաջորդը պաշտպանական հանդերձանքի ճիշտ և ժամանակին հագնելու նորմատիվն էր։ Մեկ այլ խումբ էլ աշխատանքներ էր իրականացնում ռադիոակտիվ տարերով վարակված միջավայրը հայտնաբերելու ուղղությամբ։ Խումբը գործի դնելով չափականակը որոշող սարքը և քիմիական հետախուզական սարքը բացահայտում է, որ տարածքն ամբողջությամբ մաքուր է և անհանգստանալու կարիք չկա։ Հաջորդ խումբը գործի էր դրել գծային ծխահարման սարքը, որը նախատեսված է հրամանատարական կետերը հակառակորդից թաքցնելու համար։ Մասնագետները գործի էին դրել իրենց մասնագիտական ամբողջ զինանոցը, վերարտադրելով տարաբնույթ իրավիճակներ, անձնակազմը ամբողջովին ներգրավվել էր գործողություններին, երբեմն պայմանականը միահյուսելով իրականության հետ։ Մասնակիցների համար հավաքը նաև փորձի փոխանակման կարևորագույն հարթակ էր։ Այս գործում, ասենք, մեծ ներդրում ունեցավ մեր զորամասերի իրամանատարությունը իրենց ողջ անձնակազմով, ինչպես նաև մեր վաշտի իրամանատար, իրենց տասակի իրամանատարների հետ միասին։ Մենք իմացանք, թե ինչ է կոլեկտիվը, ինչ է առօրյա աշխատանքը, ինչ է մասնագիտորեն պատրաստվելը, մի խոսքով, այն ամենը, ինչ պետք է ծառայողի համար։ Ռադիացիոն, քիմիական և կենսաբանական պատրաստության զորքերի վարչության կողմից կազմված հսկիչ հանձնաժողովը մեկ առ մեկ ստուգում էր նորմատիվների կատարման ճշգրտությունը։ Ըստ նշանակված գնահատականների կորոշվեն լավագույն հաշվարկը, ջոկն ու դասակը։ Այնուամենայնիվ, հանձնաժողովը զորատեսակի մասնագիտական պատրաստականությունը բարձր գնահատեց, իսկ արագ կողմնորոշվելու ունակությունը գերազանց։ Գնահատելով ստորաբաժանների գործնեությունը, կարելի է եզրահանգել, որ պատրաստ են կատարել իրենց առջև դրված խնդիրները։ Մասնագիտական առումով արդյունքները ցույց տվեցին, որ գիտելիքները յուրացրել են, գնահատվել են հիմնականում լավ արդյունքներով։ Նմանաբնույթ ճամբարային հավաքները, ինչ խոսք, կարևոր նշանակություն ունեն զորատեսակի մարտավարամասնագիտական գիտելիքների և գործնական հմտությունների կատարելագործման համար։ Եվ մեկ անգամ ևս վկայում են, որ զինված ուժերում յուրաքանչյուր զորատեսակ լիովին տիրապետում է իր